Մարտունու մարզադպրոցի փոխտնօրեն ավակ մարզիչ Գևորգ Սարգսյանի եւ նրա եղբոր մարզիչ Գագիկ Սարգսյանի նախաձեռնությամբ օգոստոսի 2-ից 3-ը կայացավ Սևանալիչ 2017 բռնցքամարտի անհրապետական բացառաշնությունը։ Հենց Լճափին նորաստեղ Սլողափի մոտ կազմակերպված այս բացօթյա մրցաշարն ըստ կազմակերպիչների իր բնույթով եզակի է հանրապետությունում։ Անցած տարի նույնպես անցկացինք տվյալ մրցաշարը եւ այս տարի արդեն ավելի մեծ քանակով բռնցքամարտիկներ են մասնակցում մրցաշարին, 219 բռնցքամարտիկ Հայաստան Հանրապետության տարբեր մարզերից, քաղաքներից։ Այս մրցաշարին երեխաները մասնակցելը ոչ միայն բռնցքամարտում են, այլ նաեւ անցկացում են ակտիվ հանգիստ Սևանա լճի ափին։ Ասեմ, որ այս մրցաշարը եզակի մրցաշարի Հայաստան Հանրապետությունում միայն Մարտունու տարածաշրջանումը, որ արդեն երկրորդ անգամ անցկացվում է հենց ծովի հարակից տարածքում, որի համար շնորհավորում եմ մեր Մարտունու ազգաբնակչությանը, մեր սպորտասեր հասարակությանը։ Մարզիկների ֆիզիկական կովվածության ստուգատեսի համատեղումն ակտիվ հանգստի հետ, թե որպես նախկին մարզիկ, թե որպես բժիշկ, ողջունես նաև մշտապես Մարտունու բռնցքամարտի ընտրանուն և մարզադպրոցին իր աջակցությունը ցուցաբերած Արմեն Էլոյանը։ Շատ բարձր մակարդակով, ինչպես միշտ կազմակերպված է, շնորհակալություն Գագիկին և Գևորգ Սարգսյաններին, որ միշտ սենց ջանքեր չեն խնայում, այսպիսի բարձր մակարդակով մրցումներ են կազմակերպում։ Արդեն դարձել է ավանդույթ լճի ափին այս մրցումը ամեն տարի տեղի ունենում։ Շատ լավ է, մարզիկները գալիս են փորձի փոխանակում, մի խոսքով շատ գերազ անցնում մրցումները, շատ լավ, օգտակարն ու հաճելին համատեղում են մարզիկները, շատ լավ է։ Մրցաշարի մասնակիցների մեջ մեծաթիվ բարձրակարգ մարզիկներ կային, նրանց մի մասը ոչ միայն հանրապետական, այլ նաև միջազգային կարգի ստուգատեսներում են հաջողանդես եկել։ Սա ինչ խոսք նպաստել էր, որպեսի դիտարժան մենամարտերի պակաս չլիներ։ Ավելի շատ փորձ են ունենում, երկրորդ առաջին, երկրորդներ ունեն արդեն բարեկամական կապերը դրանք, նենց որ ես ցանկանում եմ, որ նման միջոցառումները ամեն տարի լինի եւ դառնա տրադիցիոնալ մրցումներ մեր Մարտունու տարածքում։ Ուղղակի հիանալի էր կազմակերպված, օգտվելով առիթից ուզում եմ շնորհակալությունս հայտնել Գևորգ Սարգսյանին, Գագիկ Սարգսյանին, մշտապես բարձր կարգով մրցաշարեր կազմակերպելու համար։ Ինքը շատ մեծ հաճույքով միշտ գալիս ենք, մասնակցում ենք, համ լողանում ենք Սևանում, կարելի ասել, համ հանգստանում ենք, համ երեխաները փորձ են ձեր բերում։ Շնորհակալությունս ուզում եմ հայտնել նաև Մարտունու քաղաքապետին, մշտապես եղբայրների կողքին կայնելու համար այսպիսի գեղեցիկ մրցաշարեր կազմակերպելու համար։ Եզրափակիչ մենամարտերի արդյունքում ըստ քաշային կարգերի որոշվեցին մրցանակակիրները, որոնք պարգևատրվեցին համապատասխան մեդալներով, պատվոգրերով ու գավաթներով։ Հատուկ անվանակարգերում աչքի ընկած բռնցքամարտիկներին ուսանվերներ հանձնեց Մարտունու ավականու անդամ Վահագն Դավթյանը։ Շնորհակալագրեր հանձնվեցին Մարտունու մարզադպրոցին ֆինանսական օժանդակությամբ և գույքով աջակցած անձանց։ Այսօր մենք նաև շնորհակալագրերով պարգևատրեցինք Մարտունու ավականու անդամներ Տիգրան Ստեփանյանին, Արմեն Մոսոյանին, Վահագն Դավթյանին և մեր բռնցքամարտի լավ բարեկամ Արմեն Գասպարյանին նյութապես և գույքով մեր մարզադպրոցին աջակցելու, օգնելու համար։ Ողջունելի է, ողջունում ենք բոլորիս, բոլոր մարտունեցիներին, որովհետև մեր սպորտ զարգացնելու նպատակը սկսվում է այնտեղից, որ հետագայում աշխուժություն ստեղծվի մեր ընդհանուր ժողովրդի մեջ, որպեսզի աջակցեն մեր այս փոքր սաներին։ Շնորհակալություն ենք հայտնում բոլոր մասնակիցներին, որոնք տարբեր մարզերից, նաև Երևան քաղաքից մասնակցում են այս մեր կազմակերպված միջոցառմանը, նաև շնորհակալություն ենք հայտնում մեր բոլոր օվանավորներին, որոնք ունենք արդեն աջակցություն են հայտնում իրենց կողմից տարբեր թե գույքի, թե ամեն ինչով մեզ ուշադրություն են դարձնում։ շնորհակալություն ենք հայտնում բոլորին։ Եվ ամեն ինչ շարունակվում է, մենք անելու ենք ամեն ինչ, որ այսպիսի միջոցառումներ անցկացնենք բազմիցս ավելի շատ և տարբեր սպորտաձևերից, ոչ միայն բռնցքամարտ։ Թիմային հաշվարկով լավագույնը ճանաչվեց Մարտունու մարզադպրոցի ընտրանին, ինչն ըստ քաղաքապետ Արմեն Ավետիսյանի նախ և առաջ մարզիչների քրտնաջան աշխատանքի արդյունքն է։ Ինչ խոսք, շատ ոգևորիչ է, նայելով մրցաշարը, հաղթողների 100%-ը մարտունեցին։ Այս իմ խոսքը կարող եմ իմ շնորհակալական խոսքը ասել Սարգսյան եղբայրներին,
շատ գեղեցիկ պարապեցնում են, շատ գեղեցիկ է անցնում մրցաշարերը։ Մենք շարունակել ենք պաշտպանել, սատար կանգնել և մրցաշարը կազմակերպողներին, և մրցաշար անցկացողներին, և մեր մարզիկներին։ Ապրեն իրանք, փառքու պատիվ իրանց, թող շարունակեն այս դուխով։ Ըստ Գևորգ Սարգսյանի, այս առաջնությունը ենք է հանդիսանում առաջիկայում կայանալի բարձակարգ մրցաշարերին մասնակցելու, ինչպես նաև այդպիսիք մարդնու տարածաշրջանում կազմակերպելու համար։